Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, դուք դիտում կամ լսում եք Ավետյաց երկրի տեսիլքով հաղորդումը։ Տաղավարում աշխատում են հաղորդման հեղինակ՝ Տավուշի թեմի առաջնորդ Գերաշնոր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Աստված օգնական սրբազանը։ Աստված պահապան, սիրելի Լիլիթ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Սրբազանները այսօր մի փոքր ծանր հաղորդում գուցե ստացվի։ Ցեղասպանության 106-րդ տարելիցներ եւ սկսենք երևի թե իրադարձությունից։ Միացյալ Նահանգների նախագահը արտաբերեց ցեղասպանություն բառը եւ ծայրահեղ էմոցիաներ էին, մի մասը շատ ոգեւորվեց, մյուս մասը առհասարակ արհամարական կեցվածք ունեցավ սրբազանները, բայց ես ուզում եմ մեջբերել ձեր գրքից, ձեր հարցազրույցներից մի միտք։ Ասում եք, ցեղասպանության ճանաչումը սկսվում է մեր ներքին կյանքի զորացմամբ։ Հիմա խնդրեմ մեկնաբանեք, ինչպես վերաբերվել են քաղաքական գործընթացներին, աշխարհակաղակական գործընթացներին եւ ինչպես վերաբերվել ինքներս մեզ մեր ներքին կյանքում։ Նախ 2015 թվականից հետո, երբ մենք նշեցինք 100-րդ տարելիցը մեր մեծ զոհերի, հայ եկեղեցին սրբադասեց ցեղասպանության մեր նահատակներին, մեր մեծ հայրերին, մեծ մայրերին։ Եվ սա շրջադարձային կետ էր ընկալումների, զգացումների իմաստով, մտափոփոխության իմաստով։ Եվ ես պարզ ուղղակի ասեմ, որ մենք դիմում էինք մինչև այդ իրենց հոգիների խաղաղության համար, հիմա իրենց ենք դիմում, որպեսզի մեզ համար բարեխոս լինեն եւ առաջնորդեն մեզ։ Այսինքն հոգեվոր դաշտում այդ փոփոխությունը շատ զգալի է եւ դա պետք է տեղափոխվեր նաեւ մնացած ոլորտները մեր կյանքի, բոլոր համակարգերի մեջ, մտածողության մաս դառնալ, ամբողջությամբ զգացողության։ Մինչեւ ձեր հարցին պատասխանել, ինձ թվում է, որ ցեղասպանության այսպես նշումը, հիշատակումը մեզ համար մեկ օրվա խնդիրը։ Մենք մեկ օր, ապրիլ 24-ին համազգային հանդիսավորությամբ նշում ենք եւ ապա անցնում ենք մեր մնացած գործերին։ Այն երբեք մեզ համար ներքին քաղաքականություն չի դառնում, ներքին մտածողություն չի դառնում, ներքին ուղղություն չի դառնում։ Այո, այդ օրը մեկնակետն է, այդ օրը միշտ նշվելու է, հիշեցնելու է մեզ, հիշատակման օր է, և դրանից բխում է մեր մնացած բոլոր գործողությունները։ Հաջորդ օրն արդեն իսկ կարծես նույն ժողովուրդը չէինք մենք ամբողջական իմաստով, թե քաղաքական համակարգը, թե մնացած բոլոր համակարգերը, ոլորտները եւ այլն, գործողությունները, մեր կենցաղավարությունը, վարքը, բարքը ոչ մի ձևով չի արտահայտում։ Հետևաբար շատ կարևոր է մեզ համար, որ այն դառնա մեր մտածողությունը, այլևս փոփոխված նաև մտածողությունը, զոհի հոգեբանությունից դուրս եկած եւ իր կյանքի եւ գոյության եւ արժանապատվության համար պայքար մղող, մշտական պայքարի մեջ գտնվող ժողովրդի հոգեբանություն դառնալու, ազգի հոգեբանություն դառնալու։ Ես չեմ կարող աշխարհակաղակական իմաստով որևէ վերլուծություն անեմ, դա թող փորձագետներն ու մասնագետներն անեն։ Մենք բարոյական տիրույթում պետք է դա դիտարկենք։ Այսքան տարիների ընթացքին անընդհատ մեզ օգտագործել են, մեր խնդիրներն օգտագործել են, մեր հարցերը հատկապես ցեղասպանության այս մեծ ողբերգությունը օգտագործել են, մի տարի լավ, մի տարի վատ, մի տարի մոտեցրել են, մյուս տարի հեռացրել են, այս տարի էլ ճանաչեցին, մյուս տարի ով գիտի ուրիշ բան կանեն, ինչպես իրենց ձեռնտու է։ Այսինքն մենք դերակատար չենք, մենք բացարձակ դերակատար չենք, որքան էլ որ այո, գնահատելի են ջանքերը մեր բոլոր կազմակերպությունների, ովքեր տարիներով, երկար տարիներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ի նկատի ունեմ եւ մնացած աշխարհի բոլոր մասերում ջանքեր են տապել, մարդկային, նյութական ռեսուրսներ են ներդրել, որպեսզի արդարությունը ճանաչվի, բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ մենք երբեք դաս չենք քաղում դրանից։ Մենք մի առիթով եմ ասել, զգացմունքի մեջ ենք տեսնում դա, եւ ոչ թե քաղաքականության, բանականության, կյանքի ուղղություն դարձնելու, մեզ համար որպես անվտանգության եւ պաշտպանության միջոց դարձնելու։ Վերջին պատերազմը օրինակ, եւ մեր
անկախ Հայաստանի 30 տարիները օրինակ, ինչու եմ դա ասում, որով երևի թե մենք կանդրադառնանք այս հարցին, բայց սա պետք է ցեղասպանության ամբողջ հասկացողությունը մանավանդ այսօրվա կեղծ աշխարհում թեկուզ, կեղծ արժեքներով թեկուզ, մարդու իրավունքի այսպես պաստառի ներքո գործող աշխարհում, դա մարդու իրավունքի ամենամեծ խախտումն է եւ առաջին խախտումն է 20-րդ դարում։ Բոլոր արտակներից դրա մասին խոսել են, բայց ինչ գործողություններ են հետևել, թե աշխարհի կողմից եւ թե մեր կողմից։ Սրբազան հայր, ձեր գրքում, ձեր հարցազրույցներում շատ եք անդրադարձել եւ ես եզրույթը մի քանի անգամ եմ հանդիպել, աշխարհը փակեց աչքերը ողբերգության եւ մենք պատերազմի վերջին, պատերազմի օրերին էլ մեծ հաշվով տեսանք այդ նույն սկզբունք, այդ նույն մոտեցումը։ Եվ միևնույն ժամանակ, սրբազան հայր, Արցախյան ազատագրական պայքարը եւ պատերազմը եւ հաղթանակը մեզ իսկապես օգնել էր այդ զոհի դերից, զոհի կարգավիճակից դուրս գալու եւ հավատալու, որ սեփական ուժով, սեփական կամքով միայն կարող ենք հաղթանակի հասնել եւ արդարության հասնել։ Վերջին պատերազմը մի փոքր խմբագրեց, մի փոքր չէ, խմբագրեց մեր վերջին ժամանակների կարևորագույն էջը պատմության։ Հիմա առերեսվելով այս ողբերգությանը, մենք ինչպես պիտի կարողանանք նորից վերագտնել, վերջապես վերագտել ենք եւ վերականգնել ենք նաեւ հաղթողի ինքնությունը։ Մի քանի շերտով եք հարցնում եւ սա շատ կարեւոր է, որ մենք խորքային վերլուծություն կատարենք մեզ համար։ Ես շատ առիթներով, դեռևս 2015 թվականին եմ ասել այս մասին, որ ծիծեռնակաբերդի խորհուրդը իր բուն արժեքը ստացելը, իր այսպես բացատրվելը եռաբլուրի խորհրդով։ Եռաբլուրը եւ ծիծեռնակաբերդը իրար են նայում։ Այն ժամանակ նահատակված, զոհված, զոհ դարձած, ուղղակիորեն առանց պայքարի զոհ դարձած մեր պապերի եւ մեր օրերում ուղղակի սխրան գործած մեր եղբայրների։ Այդ երկու բարձունքները միմյանց դիմահայաց են, միմյանց են նայում։ Եվ այո, ծիծեռնակաբերդը ուժը ստանում եռաբլուրից։ Եվ բազմաթիվ առիթներով ասել եմ, որ մեզ համար ցեղասպանությունը պիտի դառնա մեր բոլոր գործողությունների ամփոփանին։ Հովանոցը պետք է լինի։ Պետության հովանոցը պիտի լինի։ Չեն հասկանում, ուղղակի չեն հասկանում, անգրագետ են, չեն հասկանում, չեն ապրում դա, չեն հասկանում, չեմ կարող ասել, բայց չեն հասկանում։ Հովանոցը դառնա, որից կտարածվի, ճառագայթվի բոլոր ուղություններով, սկսած մեր ծնվող երեխայից, դառնալու կենսակերպ, վարքագիծ, մտածողություն, գործողություններ, ըստ այդմ ապրելու, միշտ մտածելով, որ մենք ցեղասպանված ժողովուրդ ենք եւ մեր բոլոր գործողությունները, անկախ աշխարհի մեծ ու փոքրերը ինչ կասեն, պետք է միտված լինի կանխելու բոլոր տեսակի գոյաբանական խնդիրներ, որոնք ծագում են մեր նկատմամբ, հատկապես այս տարածաշրջանում ապրելով, այս բոլոր խնդիրներով, վերիվայրումներով, եւ դառնա մեզ համար մեր անվտանգության պատվարը։ Եթե պետք է մենք ատոմային ռումբ ստեղծենք, մենք պետք է ստեղծենք։ Եթե պետք է քարուքանդանենք աշխարհը, պետք է քարուքանդանենք։ Եթե պետք չի, ուրեմն պետք է չանենք։ Ըստ այդ հովանոցի թելադրանքի, ըստ այդ համակարգի, երբեք այն համակարգ չդարձավ, երբեք այն մտածողություն չդարձրեցինք, դարձավ զգացմունքային կետ, դարձավ փող աշխատելու տեղ, դարձավ, չգիտեմ, նյութական բարիքներ, այդ ողբերգության միջից նյութական բարիքներ հյուսելու, կուտակելու միջոց, առիթ, ուղղակիորեն image, տեսք, իբրև թե շատ ենք ցավում եւ այլն։ Կենցաղավարություն չդարձավ, վարքագիծ չդարձավ, համակարգ չդարձավ, մեր ուսումնական գործընթացների կրթության մեջ չմտավ, ոչ թե ցեղասպանության խնդիրը ինքնին,
Այլ այդ միտքը, մտածողությունը, ապրումը, որ ես պետք է լինեմ լավագույնը կրթական ոլորտում, գիտության մեջ, բարձրագույն նվաճումներ ունենամ, ռազմական արվեստում ու ռազմական տեխնիկայի եւ այլն բանակաշինության մեջ պետք է ունենամ բարձրագույնը, գյուղատնտեսության մեջ անմաչելի եւ անհասանելի պետք է լինեմ, տնտեսությունը ընդհանրապես երկիրը պետք է ծաղկի Եվ այսպես առողջապահությունը, հոգևոր կյանքը, մշակույթը պետք է լինի սրբագործված ուղակի, բոլոր առուններով բարձրակետ նշաձող սահմանված, որովհետև մենք ցեղասպանված ժողովուրդ ենք, եւ մենք իրավունք չունենք դրանից ցած լինելու, վատը լինելու, սովորական լինելու, իրավունք չունենք ուղակի, սա է ամբողջ խնդիրը, եւ այս եթերում էլ եմ ասել, երբ Ասում է, այլևս երբեք դա պիտի դառնա բանաձև, գործողություն, սկզբունք, ուրիշ ոչ մի բան, ոչ թե բաժակաճառ, ոչ թե իրար այսպես քաջալերելու միջոց միայն, ոչ, սա պիտի դառնա մեր կյանքի, մեր կենցաղի ամեն օր քնելիս եւ արթնանալիս մենք դրա մասին պիտի մտածենք, որ ինչպես ենք մենք դառնալու լավագույնը, ինչպես Եվ մեր երկիրը ինչպես է դառնալու ամենաանվտանգը, ամենամեծը, լավագույնը, ամենահզորը, իր բոլոր հատկանիշներով, իր բոլոր սեգմենտներով, իր դպրոցներով, մանկապարտեզներով, բոլոր, անխտիր բոլոր սեգմենտներով։ Մենք սրա մասին չենք մտածում, կեղծ ազատություն, ժողովրդավարություն, չգիտեմ ինչ պատմություններ, կեղծիքներ, սուտեր, մանիպուլյացիաներ, սովորական կեղտոտ քաղաքականություններ, որ էլի եմ ասելու, գոյություն չունի մեր երկրում, բացարձակ գոյություն չունի, ոչ մի տեսակի, եւ այդ զոհերի արյան դիմաց, մեր սուրբերի, սրբադասված մեր նահատակների դիմաց, մեր ուղղությունը կյանքի ինչպես է ընթանում, մենք ինչպես ենք մեր հավատարմությունը, նույնությունը հայտնում իրենց, Սա կարևորագույն հարցը, որը դարձյալ ես չեմ նետում ժողովրդի վրա, սա ուղղություն տվող պատասխանատունները պետք է մշակեն, ճանապարհ դնեն, հասկանան, պատկերացնեն, ինչպես կարելի է Իսրայելի պես ճահիճ ու անապատ երկիրը դարձնել դրախտավայր, իսկ Հայաստանը պես դրախտավայրը վերածել չգիտեմ ինչի, Արցախն էլ ներառյալ անշուշտ։ Սրբազան հայր դուք կանխեցիք, այլևս երբեքը եւ Իսրայելը մի քանի անգամ մենք շեշտել ենք, իրենք այլևս երբեքը դուք ինչպես ասում եք համակարգ դարձրին, համակարգի վերածեցին եւ այլևս երբեքը իրենց ամենօրյա կյանքի եւ կենցաղավարության բանաձևն է։ Սա միանշանակը ամենօրյա։ Նրանք իրար մեջ կարող են խնդիրներ ունենալ, հազար ու մի գաղափարական տարաձայնություններ ունենալ, ամեն ինչ ունենալ եւ ունեն ավելի խուժ ու դուժ Երկիր պատկերացնել չի կարելի, քան Իսրայելն ու չի կարելի։ Միասնական են արտաքին մարտահրավեր։ Իրենք որևէ ժամանակ, երբ խնդիր կա, նրանք հասկանում են, որ իրենք Հոլոկոստի միջով անցած ժողովուրդ են եւ իրավունք չունեն այլ կերպ վարվելու։ Միասնական համախմբված սրանք կներեք Լիլիթ։ Ես ինձ համար անհասկանալի բաներ են դրանք։ Ինչու՞։ Որովհետեւ դու գաղափարի շուրջ ես ապրում։ Կոնկրետ մասնավոր երևույթների հետ ես ապրում, դու կարող ես կյանքում տարբեր հայացքներ ունենալ, տարբեր գաղափարներ ունենալ, դրանք խնդիր չեն, բայց երբ գալիս է քո համընդհանուր կետին, երբ դու կողքինդ մյուսը, այն մյուսը ցեղասպանված ժողովրդի ժառանգներ եք, եւ դա միշտ քո մտքի մեջ է, քո գործողություններով անշուշտ, ոչ թե զոհի հոգեբանությամբ, այլ պատվով կրելով դա, պատասխանատու կերպով կրելով դա, Եվ դա դարձնելով կյանքի ուղեցիր ուղեգից, ուրեմն խնդիր երբ գալիս է քո համընդհանուր շահերին եւ անվտանգությանը, այնտեղ նույնիսկ ասելու բան չկա, այնտեղ խնդիրներ կատարողները արդեն միասնական են, որևէ ձևով ամենափոքր հարցը իրենց համար կարևորագույն հարցը եւ ոչ միայն պետության ներսում, այլ ընդհանրապես աշխարհում, որևէ անկյունում, հիմա էլ ներդրել են հակասեմական այդ ատելության քարոզը, բնականաբար մարդիկ ճիշտ են վարվում, մենք տարբեր երկրներում ցեղասպանություններ են ժխտում, ամենավերջին խոսքերն են ասում, ամենավայրագություններն են լինում, բայց ոչ ոք չի դատապարտում դա, հանկարծ սխալվեց մի կես բերան, սխալ բառ ասես, ոչ անպայման վիրավորական,
որևէ հրեայի դրսում հակասեմական կբնութագրվես եւ կարող են դատաստան անել քեզ։ Սա է ցեղասպանված ժողովրդի հոգեբանությունը, գործելու հոգեբանություն։ Դարձյալ կրկնում եմ, որպեսզի նախորդ խոսքերս լսող չհասկացողներն իմանան ինչ եմ ասում։ Ոչ թե զոհի հոգեբանությամբ, այլ դա ընդունելով որպես պատի պատասխանատվություն, արժանապատվություն, գոյության պայքար եւ այդ ճանապարհով ընթանալու եւ դարձնելու այն համակարգ, քաղաքականություն, ուղղություն եւ ոչ թե սոս զգացմունք, բարերի կույտ, ոչ, այլ գործողություններ, այո, Արցախյան ազատամարտը մեզ այդ բերեց, բերելը եւ դեռ բերելու, այո, այս պարտությունն էլ է դա բերել։ Մենք դի կարողանանք այս պարտությունն էլ ճաշակել արժանապատիվ կերպով, շտկել մեր մեջքը եւ այո, խնդիրները լուծել, լուծել խնդիրները վերջնականապես, մեկընդմիշտ ազատամարտի, այո, մեկընդմիշտ լուծել այդ խնդիրը, որովհետեւ անարժանապատիվ գոյությունը դա նզովքը, նզովք։ Այսօր ոչ ոք, չեմ խոսում նրանց մասին, ովքեր անզգամ են, այսօր ոչ ոք չի կարողանում հանգիստ քնել եւ արթնանալ, չի կարողանում ուղղակի նույնիսկ մի կտոր հաց ուտել հանգիստ խղճով, չի կարողանում, ուզելով չուզելով չի կարողանում։ Այսօր ես ամաչում եմ հայացքս ուղղել դեպի սահմանից այն կողմ, ամաչում եմ ուղղակի։ Նախկինում, երբ մարդկանց տանում ցույց էի տալիս, ովքեր հյուրեր այցելում էին ինձ Տավուշ, իմ բարեկամները աշխարի բոլոր ծագերից, առաջին գործը սահման տանելն էր, ցույց տալն էր եւ ասել ահավասիկ, թե մենք ինչ պատվով ենք պահում ու պատասխանատվության մեր հայրենիքի սահմանները, մեզ ա բաժին ընկել, մերն ա սա։ Հիմա ես հայացքս չեմ ուզում այնտեղ դարձնել, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ կարողանում, եւ ինձ նման հազարավորներ ես վստահ եմ, բայց մենք պետք է ուղենք մեր մեջքը, որովհետև մենք ցեղասպանություն տեսած ժողովուրդ ենք, որովհետև մենք Արցախյան ազատամարտով անցած անցնող ժողովուրդ ենք, եւ իրավունք չունենք թուլանալու որևէ վարքյան, իրավունք չունենք խխունջանալու որևէ վարքյան, իրավունք չունենք պարզապես այս ատելության ու թշնամանքի մեջ ապրելու որևէ վարքյան, իրավունք չունենք։ Մեր հայրերը անապատում, մեր մեծ հայրերն ու մայրերը անապատում իրար չէին ատում, հակառակ իրար սովորեցնում էին, մայրը որդուն գիր գրականություն էր սովորեցնում, իր արյունով անապատում, այս ժողովուրդն ենք եղել մենք, չարչի, անպետք, առևտրական, ամենակեղտոտ իմաստով առևտրական, այսպիսի հոգեբանություն չենք ունեցել մենք, եւ այո, մենք դաս պետք է քաղանք, ցեղասպանություն մեր ամեն օրվա խոսակցության թեման պետք է լինի, ամեն օրվա, եւ այսօր էլ մեզ մի տեսակ փորձում են դնել այնպիսի իրականության առջև, որ գազանը դիմացդ կանգնած, երախը բացած, անընդհատ ուզում է քեզ հոշորտել, ու դու ասում ես ձեռքս վերցրու, հաշտվենք, չհաշտվենք, հաշտվեք արժանապատիվ կերպով, ոչ ոք չի ուզում, որ պատերազմ լինի, ոչ ոք չի ուզում, որ անիմաստ այսպես քայքայման ճանապարհի մեջ մտնի երկիրը, ժողովուրդը, պետությունը, բայց միևնույն ժամանակ ոչ ոք չի ուզում աղաչել, պաղատել, գութայցել, անարժանապատիվ խնդրել խաղաղություն կամ հաշտություն, ասել լավ, ինչ արել, արել եք, լավ եք արել, հիմա էլ եկեք հաշտվենք։ Մեղավոր կողմից մենք ներողության հայտ չենք էլ տեսնում։ Ոչ մի ձևով, ինչու պտի, իրենք իրենց մեղավորը չեն համարում, մեղավորը մենք ենք, մեղավորը մենք ենք առաջին, որ գոյություն ունենք, մեղավորը մենք ենք, որ դարերով վիզ չենք ծռել, եւ մեղավորը մենք ենք, որ ուզում ենք արժանապատիվ կյանք ունենալ, իրավունք ունենալ ապրելու, մեր կյանքը ստեղծելու, այդքանով մեղավոր ենք։ Եվ երկու հրեշներ, մեկը մեծ, մեկը փոքր, բոլոր կողմերից ցանկանում են խեղդել, եւ աշխարհը, այո, աչքերը փակած է, երեք ես դրա մասն եմ խոսել, եւ այստեղ են կարծեմ անդրադարձել այդ թեմային։ Մենք մոռացված ազգ լինելու այդ կոնցեպտի, հայեցակարգի մտածողության մեջ պետք է մեզ գտնենք,
Մոռացված ազգ, մեզ մոռացել է աշխարը, մենք էլ պետք է ընդունենք դա, ոչ թե պատառոտենք մեզ, որ չէ, մենք մոռացված չենք։ Եվ ձեր քարոզին ասում եք, մոռացված ազգ լինելու սկզբունքով պիտի հասնենք հաղթանակած ազգ լինելու տեսիլքին։ Մեր տիրոջ խորհուրդն է դա, չարչարակից եղեք եւ հարությունը տեսեք, մոռացված ազգ լինելով միասին հասկացողությամբ այդ ձևով միայն որ մենք կհասնենք հաղթանակած ազգ լինելու տեսիլքի իրականացմանը, կհասնենք ավետյաց երկրին, կհասնենք մեր բոլոր իղձերի իրականացմանը, դառնալու հզոր եւ ուժեղ ժողովուրդ, վերածնվելու նորից, երեկվա դարձյալ առաքելական պատգամներ, զորանալու, վերածնվելու եւ հաստատահիմն դառնալու, երեք բառեր են սրանք, անիմաստ չեն դրված իրար կողքին, հաստատահիմն, այդ հիմնը պետք է լինի, հիմքը պետք է լինի հաստատուն, եւ այդ հիմքի ակունքը մեր ժառանգությունը բնականաբար, մեր ինքնության գիտակցությունը եւ գլուխը վերստին որպես գործողությունների գլուխի նկատի ունեմ, Աստված է ամեն ինչի գլուխը, բայց մեր կյանքում մեր գործողությունների գլուխը մեր ցեղասպանված լինելու այդ ամբողջ դժնի թեկուզ իրականությունը, որը այո, մենք պետք է կրենք, հասկանանք, ընդունենք, դարձնենք համակարգ, գործողություն, վարկագից, կենցաղ, մտածողություն, բոլոր սեգմենտներով եւ ոլորտներով, ամենաճծմված երեխայից մինչեւ ամենամեծը տարիքով, եւ սա պետք է լինի մեր ուղղությունը կյանքի, եւ այս միջոցով է որ ասում մենք մոռացված ազգ դիլինենք, մեզ համարենք որ այո աշխարհը մեզ այդ գործ ունի, շատ-շատ որ խառնվում է մեր կյանքին, խառնվում է որպեսզի մեզ օգտագործեն, մենք դերակատարություն չունենք այդ դառնալու դերակատարներ, մինչև չհասնենք այդ աստիճանին մոռացված լինելու եւ մեր կյանքը չվերաշտկենք, մենք աշխարհի հետ ինչ հարաբերություն, ինչ արժեքով պիտի հարաբերություն ունենանք։ Հիմա նոր տերմինաբանություն կա, օբյեկտայնություն, սուբյեկտայնություն, ինչպես կուզեն թող բացատրեմ, բայց սա է ամբողջ գաղափարը։ Շնորհակալություն Սրբազան հայր, կուզեի հենց այս նոտայով ամփոփեինք, բայց չեմ կարող մի հարց կա չտալ։ 2015-ին նահատակները սրբադասվեցին եւ ոչ թե 1.5 միլիոն եւ կամ որևէ անհատ առանձնացվեց, այլ հավաքական սրբադասում էր հանուն հայրենիքի եւ հավատքի ինկացների սրբադասումներ։ Սրբազան հայր, բայց ես ոչ թե խոսենք շահարկումների մասին, այլ սա հնարավորություն դիտարկենք հարթակ եւս մեկ անգամ մեկնաբանելու։ Կլինեին մարդիկ եւ կան, որոնք ասում են, որ գուցե մենք սրբադասեցինք եւ այդ սրբադասումով ընդգծում ենք զոհի կերպարը եւ մեր զոհի հոգեբանությունն է, որ եկեղեցին ողջունում է։ Ներողություն եմ խնդրում հարցը, ես գիտեմ որտեղ ինչ է, բայց կան այդպիսի մարդիկ, կա այդպիսի մտածողություն, փորձենք հիմա մեկնաբանել ինչ էր եկեղեցու կողմից այդ քայլը։ Լիլիթ ջան, սուրբերը ամենահաղթանակացներն են, սուրբերից ավելի մեծ հաղթանակած չկա, թե կյանքի թե մահվան վրա, դրանք են սուրբերը, զոհ չկա այնտեղ, եւ զոհը անարած զոհը, որը սրբագործման ճանապարհը, ոչ թե զոհ այն հոգեբանությամբ խեղճի եւ այլն, այլ հակառակը, խեղճը չի կարող իր կյանքը ընծայել հայրենիքի եւ հավատքի համար, խեղճը կփախնի, սա ավելի զոհաբերության մասին է, եւ սուրբերը ընդհանրապես մեր աստվածաբանությամբ, մեր ընկալումով, մեր դավանանքով, եկեղեցաբանությամբ սուրբերը հաղթանակած ժողովն են, հաղթանակած եկեղեցին են, որ սուրբերի սուրբն էլ Քրիստոս ինքն է, գլուխը ամբողջ բանակի, Սուրբ Աստվածամայրը իր հովանիով։ Հիմա սա հաղթանակի մասին է, ոչ թե պարտության, զոհ որպես հոգեբանությամբ խեղճի, թշվառի, հալածվածի եւ այլն մի անկյուն դրվածի մասին չէ խոսքը, այլ հաղթողների մասին է խոսք, եւ այդ պատճառով եմ ասում, որ 2015 թվականից մենք այն հոգեբանությունից, երբ գնում ենք իրենց համար հոգեհանգիստ էինք խնդրում, բարեխոսություն էինք հայցում իրենց համար եկեղեցին, հիմա մենք իրենց բարեխոսությունն ենք խնդրում մեզ համար, հաղթողների ուղությունն ենք խնդրում, բարեխոսությունն ենք խնդրում, աստվածամերձ մարդկանց բարեխոսությունն ենք խնդրում մեզ համար,
աստեղ այս երկրի վրա ապրողներիս համար։ Եվ բնականաբար եկեղեցին ինձ այդ աչքով էլ տեսելը եւ տեսնում է եկեղեցու համար փրկությունը հաղթանակն է կամ հաղթանակը փրկությունն է եւ ուրիշ ճանապարհ գոյություն չունի։ Այդ մտքով էլ եւ տարբեր բաներ կային, տարբեր խոսակցություններ կային այդ ժամանակ, ես համակարգողն եմ եղել այդ բոլորի եւ բազմաթիվ, նույնիսկ քաղաքականացնելու, չքաղաքականացնելու շատ շերտերով կային։ Այդ բոլորի պատասխանները տրվել են եւ հիմա կարծում եմ, որ եթե ամբողջությամբ չի ընկալվել դա, բայց ընդունվել են։ Ընկալվելու իմաստով կարող եմ կասկած ունենալ, բայց ընդունվելու իմաստով ոչ։ Ընդունվել է։ Դա այդպես է եւ մենք այդ ճանապարհով պիտի գնանք։ Հուսամ, որ տարիներ հետո, շատ տարիներ հետո, երբ մեր կյանքի ուղղությունը դեպի վերելք իր անսայթակ ընթացքը կունենա, մենք կկարողանանք նաև սրբադասել կամ ոչ մենք, այլ գալիք սերունդները սրբադասել նաև մեր Արցախի ազատամարտի մեր հերոսներին, ինչու ոչ։ Եվ սա անշուշտ երկար տարիներ հետո ինչպես եկեղեցու փորձառությունն է իր վերաքննությամբ, իր վերատեսությամբ, իր հետ հայացքով, իր ներքին քննությամբ ամբողջ եւ այդ սխրանքը եւս դարձնելու մեր կյանքի ուղղությունը։ Շնորհակալություն, սրբազան, թույլ տվեք ավարտել մի մտքով, որը վստահ եմ, որ համակարծիք եք որին նաև դուք։ Ես այս տարի անկեղծ չկարողացա ծիծառնակաբերդի հուշահամալիր գնալ, ամաչում էի։ Ես ուզում եմ, որ գա մի ժամանակ, երբ մենք շատ հանգիստ նորից կգնանք Հադրութ, Շուշի, եւ ծիծառնակաբերդ կգնանք բարձր գլխով եւ ոչ թե խոնարհված, որովհետեւ արցախյան հաղթանակը նաեւ ցեղասպանության զոհերի հանգստության համար էր նաև։ Մենք նորից աշխատանք ունենք անել։ Մենք ամեն տարի, սիրելի Լիլիթ, Տավուշում, ապրիլ 24-ին այցելել ենք Զորքին մեր բանակին եւ այդպես ենք հիշատակել։ Եվ այդ ավանդությունը շարունակում ենք, շարունակելու ենք։ Եվ այո, զգացումները ճիշտ են եւ նույնն են։ Ես ինչպես հավատում եմ չարչարակից լինելուն, այնպես էլ հավատում եմ հաղթանակակից լինելուն։ Եվ մենք այդպես պետք է շարունակենք մեր ընթացքը։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք դիտում կամ լսում էիք Ավետյաց երկրի տեսիլքով հաղորդումը։ Տաղավարում աշխատեցին հաղորդման հեղինակ՝ Տավուշի թեմի առաջնորդ, Գիրաշնոր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Ես Լիլիթ Հարությունյանն եմ, կհանդիպենք։